Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, սիրելիներս, չեմ ասում հետևորդներ, որովհետև տեսակու բլոգեր չեմ, ես այս դիմելաձևին 2 ամիսը մեկ, ամիսը մեկ, քարոպայտ 3 ամիսը մեկ եմ դիմում ինձ բոլիմենի հետևողներին ու այն մարդկանց, ովքեր իմ հետ համաձայն են իմ մտքերի ու իմ տեսակետների հետ։ Հիմա երևի եկավ այդ պահը, ինձ թեթև վիրավորել են։ Լավ չեմ վիրավորել, ուղղակի ինձ ճիշտ չեն ներկայացրել իմ էս 9 ամսվա անցած ճանապարհը, այդ իսկ պատճառով ես ուզում եմ խոսքս ուղղեմ մեկ անգամ ևս իմ շուրթերով գովազդանեմ այդ կուսակցությանը, բայց սա կլինի առաջինը և վերջինը։ Խոսքս ուզում եմ ուղղել Քոչարի կուսակցության հիմնադիր գեներալ լեյտենանտ Քենիայի Արտակ Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Հիշում եք էս տեղը։ Ես ձեր մշտական տեղում եմ ես հիմա նստած, այն որ մեզ խոսք եք տալիս պավիլոն։ Տենց էլ չբացվեց այդ պավիլոնը, խեղճ Արիանայի տունը դարձավ ձեր համար պավիլոն։ Խոսքը ձեր տեղից եմ խոսում, էլի։ Ծանոթ է, երևի հոգեհարազատ է, որտեղ ստեղ ամեն անգամ մտնելուց դուք ձեզ լավ եք զգում, որտեղ մենք ձեզ լավ ենք դիմավորում ու ճիշտ կարողանում ենք ձեզ մատուցել մեր հանրությանը։ Արիանայի միջոցով։ Հիշում եք այդ օրերը։ Եթե չեք հիշում, վիդեոներ կա, ամեն դեպքում դրեք մեկ-մեկ նայեք։ Լավ, ամեն դեպքում անդրադառնամ փաստին, որի պատճառով ես հիմա մտել եմ եթեր։ Ուրեմն, պարոն Սարգսյան, մի քանի օր առաջ դուք ձեր հարցազրույցներից մեկում լրագրողի հարցին, թե ինչու Լևոն Հարությունյանը գնաց ձեր կուսակցությունից, ձեր բերած արգումենտները իմ համար շատ թույլ էր, այդ իսկ պատճառով ես ուզում եմ տեղ ճշտումներ մտցնել։ Երբ որ ես ձեզ առաջի անգամ, ոչ թե ես ձեզ երկու անգամ եմ դրել, մի անգամ, ասել եմ, պարոն Սարգսյան, կարող եմ մտնեմ Քոչարի կուսակցություն, դուք ինձ շատ շնորհակալ եմ ձեր անկեղծության համար, ասեց, չէ, կուսակցություն մտնելը դա պատասխանատվություն է, դուք արվեստագետ եք, ավելի լավ է ցուցակ, բան, շնորհակալություն այդ խորհրդի համար, ու ես կյանքում որևէ ցուցակ չեմ մտնի։ Դուք ինձ դա տվել եք, որի համար ես ձեզ շնորհակալություն եմ ասում։ Բայց ինչ մնում է ցուցակի հարցում, հիշում եք, որ ոչ թե ես եմ ձեզ խնդրել, այլ դուք եք ինձ խնդրել, որ ես մտնեմ ցուցակ։ Գիտեք խի, որտեղ դու մարդու պակաս ունեք, չեք կարողանում ցուցակը լրացնեք։ Նույնիսկ դուք ինձ դրդում էիք, որ ցուցակ բերեմ շատ ճանաչված հայտնի մարդկանց ու փառք Աստծո, որ այդ դեպքը տեղի չունեցավ ու այդ մարդիկ ինձնից ավելի խելացի ու ավելի ճիշտ անալիզ անողներ են, որ հրաժարվեցին, որտեղ իրանք ինձնից շուտ ձեզ ճանաչեցին։ Ես Աստծուց շնորհակալ եմ, որ ես այդ մարդկանց չմտցրեցի այնտեղ, որտեղ հիմա ես չեմ էլ արդեն։ Ինչ որ ժամանակ եղել է։ Ու կխնդրեմ սրանից հետո, երբ որ իմ մասին խոսակցություն կլինի, պարոն Սարգսյան, կամ շրջատ ասենց մի քննարկեք այդ թեման, որովհետև երբ որ ինձ հարց տվեցին ինչի դուրս եկաք, ես ձեր մասին վատ բան չեմ ասել։ Ես մի բան եմ ասել. ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Ես հիմա չգիտեմ, դուք ձեր գործով եք զբաղվում, թե ուղղակի մուխլյոշ է։ Եթե հասկանում եք, որ արդեն դուք ձեր գործով չեք զբաղվում, ճանապարհի կեսից ստոպ տալն է դա տղամարդկություն, էլի։ Ինչը որ արեցինք մենք Արիանայի հետ և մեր ընկերներով միասին, որտեղ ճանապարհի կեսից հասկացանք, որ մենք սխալ տեղ ենք մտել։ Ես այն մարդկանց, ովքեր հավատացել են մեր խոսքին, հավատացել են մեզ ու իրենց կյանքում որոշում են կայացրել, ես ներողություն եմ խնդրում, դա մի հատ մեծ փուչիկ էր, որը կամ պայթել է, կամ պայթելու ճանապարհին է։ Սա չեմ ուզում ձեզ փլովեմ։ Հիմա ես ասում եմ անկեղծ, պարոն Սարգսյան ջան։ Եվ մեկ էլ մի հատ մեծ խնդրանք, մյուս անգամ ես հարցադրումները դեռ շատ կլինի։ Խնդրում եմ, շրջանցեք անցեք, երբ որ իմ անունը ազգանուն կամ Արիաննա Հովսեփյանի անունը ազգանունը կտան, ուղղակի շրջանցեք անցեք։ Աշխատեք բան չասել, որտեվ երբ որ մի բան ասեք, մենք դրա դիմաց լիքը բան ունենք ասելու, էլի։ Չենք ուզում ձեզ ցավացնել։ Իսկ եթե պահել է լինում ցավացնել, ուրեմն դրանում մեղավորը դուք եք, դուք եք մեզ ստիպում, որ մենք սենց արտահայտվենք։ Ես ամեն դեպքում թեթև ներկայացնեմ, ինչի համար դուրս եկա կուսակցությունից։ Երբ որ ես վերջին ժողովին եկա, երբ որ ես ժողովին մասնակցում էի Քոչարի կուսակցության անդամների հետ միասին, երբ որ ժողովը սկսվեց, առաջին և երկրորդ համարը չկարողացաք, իմ կարծիքով, չկարողացաք ներկայացնել կուսակցության ծրագիրը։ Կիսատ պռատ, կմկմալով։ Ես այդ պահին առաջ անգամ մտածել, լավ, ես ուր եմ ընկել։ Ոնց կուսակցություն, Քոչարի կուսակցություն, առաջի երկրորդ համարին, երրորդ համարը մեր ընկերն չեմ ասում, ինքը չէր եկել։ Ինքը ճիշտ որոշում էր կայացնել։ Որովհետև կուսակցության անդամներից մեկը, երբ որ դիմեց կուսակցության անդամներին, շատ խնդալու նախադասություն ասեց. «Կխնդրեմ գրանցվեք, ով ինչ մեքենա ունի, որ կարողանաք այդ մեքենաները օգտագործել»։ Լուրջ։ Քենիայում հեղաշրջում արած, Սուդանը կիսած տղեկը տես մեքենայի խնդիր ունեին, տես կղզիներ աշխարհի 70 երկրներում թույն բիզնես են ունեցող, բանկերում հաշիվներ չկարողացող բացող։ Հիշում եք ով է բացել հաշիվը։ Լավ, չանդրադառնամ դրան, դրանք ձեր համար կարող է մանր բաներ են, բայց ամեն դեպքում մանր բաներից էլ տեսեք դուք ուր եկաք հասաք։ Մի խոսքով, ձեր անցած ճանապարհը 9 ամիսների ընթացքում, ախր դուք որ նոր եկել էիք, դուք մի հատ մեծ խնդիր ունեիք, չէ՞։ Դուք ուզում էիք ձեզ ճանաչողություն։ Ու դուք դիմեցիք Արիաննա Հովսեփյանին։ Որ ասեմ, այդ տղա աղջիկը, այդ ուժեղ աղջիկը, աղջիկը տղա չի լինում, աղջիկը կամ լինում է կին մայր, կամ ուժեղ։ Իսկ Արիաննան ուժեղ է։ Երևի դրանում համոզվել եք, որտեղ օրը 25 անգամ զանգում եք, հիշում եք, Արիաննա ոնց անենք, Արիաննա ինչ անենք։ Հա, հա, ուր ենք ասել, հա։ Ու Արիաննան ու մի քիչ էլ ես, ոնց է թե ձեզ բերեցինք ճանաչողություն, ձեզ ճանաչեցին։ Հասկացան ինչ բան է Քոչարի կուսակցությունը։ Քոչարի կուսակցության ծրագրերը, որը նոր եմ հասկանում, որ փուչիկ է։ Ու այս վերջի հարցազրույցի ժամանակ ես հասկացա եւս մեկ բան։ Դուք պատմում եք այն պատմությունները, որը 600 անգամ տարբեր տեղեր ասել եք։ Լավ, նուժել ձեր մոտ նոր ծրագրեր չկան, նոր մտքեր։ Այսինքն դա լավ, տենց կառուցված խոսույթ էր, որ դուք անընդհատ բերում եք, հասկանում եք, որ դա մարդու վրա կարող ազդեցություն ունենա, ու մեր վրա ունեցել է, ու մենք խաբնվել ենք։ Ու փառք Աստծո, որ մեր ընկերներով ճանապարհի կեսին դա հասկացանք։ Ու ես հիմա խորհուրդ կտամ նաև այն մարդկանց, ովքեր Արիանայի և մեր պատճառով ուզեցել են գոնե իրենց ձայնը տալ Քոչարի կուսակցությանը, ես կարող եմ ասել հանգիստ ձեր որոշումը կայացրեք, կարող եք չտալ։ Դա մեծ փուչիկ է, որը կամ կպայթի, կամ պայթել է, կամ էլ պայթելու ճանապարհին է։ 2018 թվականին մեկ անգամ ևս խաբել են։ Կխաբեն ևս մեկ անգամ։ Դրա համար ես ներողություն եմ խնդրում, ովքեր մեզ հավատացել են, ովքեր մեր հետևից ուզում էին գային, մի արեք այդ բանը։ Ձեր որոշումը ուրիշ տեղ կայացրեք, բացի 16 համարին, բացի 16-9։ Տենց գրվում է գերեզմանակարին, չէ՞։ 9 գցիկ 16, ասեք, 9 թվին ծնվել է, 16 թվին մահացել, նո, օրինակ բերեցի։ Տենց, ժողովուրդ ջան, մի խոսքով այսքան բան էի ուզում ասել, շատ բան կա ասելու, մեկ էլ պարոն Սարգսյան ջան, մի բան էլ ասեմ, սրանց հետո եթե իմ և Արիանա և մեր ընկերների անունը որ արծարծում են, աշխատեք շրջանցել ու անցնել։ Բան մի ասեք, որովհետև եթե դու մի բան ասեցիք, մենք կարող ենք 100 բան ասել։ Ա, մեկ էլ մի բան, ես վերջերս անդադ հիմա հիշում եմ, մենք լիքը ընկերներ ունենք, որ ասում են, լավ, էլի այդ մարդոնց ինչ-որ պատմություններ էին պատմում, որ այս մարդիկ էս են արել, էս են արել, էս են արել, մենք չէինք հավատում։ Բանից պարզվեց, մեր ընկերները ճիշտ էին։ Ու մեկ էլ մի բան ասեմ, պարոն Սարգսյան, դուք ընդ լավ մեծ կռիվ ունեք, կարող ա ճշտեք, Քենիայում ինչի է Հայաստանը սև ցուցակում։ Դե ծանոթներ ունեք, որ խնդրեմ, մի հատ կճշտեք, որովհետև վերջերս ես իմացա, որ Քենիայում Հայաստանը մտցված է սև ցուցակ։ Չգիտեմ դա ում պատճառով, միգուցե իմ պատճառով է։ Ամեն դեպքում լավ եղեք, պինդ եղեք, ձեզ մաղթում եմ հաջողություն, եթե կկարողանաք։ Ու Ինձ զարմացրեց մի բան, երբ որ լրագրողը ձեզ հարց տվեց, ինչքան եք հավաքելու, դուք մինչև հիմա մտածում եք, որ դուք կհավաքեք այնքան, ինչքան Փաշինյանն ա հավաքել։ Չեմ խնդրում, ուղղակի ժպտում եմ։ Ամեն դեպքում տա Աստված հավաքեք։ Տա Աստված, որ մենք հասկանանք սխալվել ենք։ Կուզենամ մեր հաջորդ վարչապետը դուք լինեք, դրանք ինչ եք անելու։ Հերթական սուտը, հերթական խաբկանքը, հերթական մուխլյոշը։ Ու վերջում չգիտեմ ինչ ասեմ։ Վերջում, նույնիսկ կուզենամ վերջը չլինի։ Մենք միշտ մտածում ենք տղա ոնց, ես միշտ այդ հարցը արծարծում եմ, ես մի պահ այդ գտել այդ մարդուն ձեր մեջ, հանկարծ հասկացա, որ մի խոսքով, պարոն Սարգսյան ջան, պինդ եք, մի նեղվեք։ Ու այսօր տեսեք, հա, մեկ է մի հատ արգումենտ բերեմ, երբ որ լրագրողը ձեզ հարց տվեք, բայց վարձկան զինվորներին ոնց եք բերելու, դուք շատ խնդրել ասիք, տուրիստական ճանապարհով։ Այսինքն դուք ուզում եք Հայաստանում զարգացնել տուրիզմը, իսկ այդ տուրիստական ճանապարհով եկած վարձկաններին հետո ոնց եք տեղափոխելու սահման։ Այդ զենքերը ձեզ որտեղից։ Դե duty free-ում դրած համար եք տալիս, ինքը գալիս զենքը վերցնում, միանգամից սահման է գնում։ Այսինքն դուք ոնց որ թե այդ վարձու զինվորներով ուզում եք ազգի գույնը փոխեք, հա։ Ես մի բան հասկացա, պարոն Փաշինյանը ուզում է ջնջել հայ ազգի հիշողությունը, հայ ազգի անցյալը, առավել ևս հայ ազգի ներկան, իսկ դուք ուզում եք փոխել հայ ազգի գույնը, ոնց որ դուք միասին եք, հա։ Նո, տենց ենթադրություն է։ Ժամանակը ցույց կտա, քիչ ժամանակ է մնացել, բայց ես վախենում եմ, սիրելի հետևորդներ, արդեն ես ձեզ եմ դիմում, որ նույնիսկ կարող է այս ամեն ինչը չհասնի իր վերջնակետին։ Ինձ թվում է շուտով վիբռներ չի լինելու, դա հետաձգվելու է։ Երևի կապրենք, կտեսնենք։ Պինդ եղեք, պարոն Սարգսյան, էլի ձեզ ասելու բան չունեմ, աշխատեք ձեզ այնպես պահել, որ ես վաղը ձեր մասին ասելու բան չունեմ։ Ամեն դեպքում մենք ձեր հետևից վատ բաներ չենք խոսում։ Եթե խոսում ենք էլ, ուրեմն դրա պատճառը կա։ Ամեն դեպքում այդ պատճառները հիշեք, որտեղից է եկել։ Չեմ ասում միշտ նոր հանդիպում, ուղղակի ասում եմ, ցտեսություն ձեզ, պինդ եղեք։